Bazı sider liana kisner դուրս աշխարհի հարգելի լսարան, մենք 2015 թվականի հուլիս ամսին ենք, այս ամառ շատ շոգ է, թեժ, իրադարձությունները Հայաստանում նույնպես թեժ են, և 2015 թվականի հուլիսին մենք հասել ենք այնտեղ, որտեղ մեզ բերել են 1991 թվականից սկսած բոլոր Հայաստանի Հանրապետության իշխանությունները. Էներգետիկայի թանկացման, բայց ավելի շուտ էներգետիկ դիկտատի կախվածության և Հայաստանի Հանրապետությունը, երբ իրենից ներկայացնում է խոշոր էներգիայի արդյունաբերող, այսօր արդեն այդ արդյունաբերությունը, էներգիայի արտադրությունը ոչ միայն ձեռքում չէ, այլ ամբողջովին կախված է մի անհայտ ուժից. Ինչ է նշանակում էներգիայի արտադրություն և հատկապես Հայաստանում? Հայաստանը այն սակավաթիվ փոքր երկրներից է, որտեղ գոյություն ունի ատոմակայան, և ատոմակայանը սովետական միության տարիներին սովետական պետությունը պատահական չի կառուցել, որովհետև Հայաստան ունենալով 1200-ից ավել խոշոր գործարաններ, անհրաժեշտություն ուներ ինքնուրույն արտադրելու էլեկտրոէներգիա, և արդեն հիդրոէլեկտրակայանները, որոնք միգուցե բավարարում էին 50-60-ականներին Հայաստանի Հանրապետության էլեկտրոէներգիայի արտադրության համար, ապա այսուհետև պետք է Հայաստան ունենա սեփական ատոմային կայանը, և ատոմային կայանը ատոմային կայանի արտադրած էլեկտրաէներգիան բավարում է ոչ միայն Հայաստանին, այլև բոլոր հարևան հանրապետությունների, սովետական միության հանրապետությունների արդյունաբերություններին միասին. Եվ ահա այսօր, երբ Հայաստանում արտադրությունը կանգնած է, 1100 գործարան չի աշխատում, նույնիսկ 10 գործարան չի աշխատում, իսկ էլեկտրոարտադրության պոտենցիալը, էներգիայի արտադրության պոտենցիալը նույնն է, Հայաստանը չի կարողանում ինքն իրեն բավարարել այնպիսի էլեկտրոէներգիա, որը այժմ լինի. Եթե Հայաստանը չունի գազ, չունի նավթ, դա դեռևս կարելի է հասկանալ, բայց Հայաստանը խոշոր էլեկտրո էներգետիկ արտադրող է, և որպեսզի մենք հասկանանք, թե ինչպես է ստացվել և ինչու է ստացվել, որ խոշոր էներգետիկական տնտեսական միավորները ռազմավարական նշանակություն ունեցող հայտնվել են անհայտ մասնավոր ձեռնարկությունների ձեռքում կամ անհայտ կառավարողների ձեռքում, մենք միասին կգնանք 1991-ից, կվերադառնանք մինչև մեր թվական, բայց ընթացքում կտեսնենք, թե ինչպես են որոշում ընդունում այդպիսի տնտեսական որոշումներ, և ինչ սկզբունքով են աշխատում մեր հարևան պետությունները, և ինչու հանկարծ Հայաստանը 1991 թվականից սկսած, երբ նա անցել էր նոր անկախության ֆազային, անկախության շրջանին,
Եվ ունես հնարավորություն նոր տնտեսական հարաբերություններ հաստատելու այլ երկրների և դիվանագիտական հարաբերություններ հաստատելու այլ երկրների և հարևան երկրների միջև, հանկարծ չեն արել այնպիսի քայլեր, որը կլիներ յոգուտ Հայաստանի Հանրապետության։ Եվ ահա 1991 թվականին այն երկրներից մեկը, որն առաջինը բարեկամական քայլ արեց, դա Իրանի Իսլամական Հանրապետությունն էր։ 91 թվականի Սովետական Միության փլուզումից հետո այնպիսի, այսպես ասած, քանդուքարապ էր հարաբերություններում երկրների միջև, որ այդ ժամանակահատվածում Ռուսաստանի համար, այսպես ասենք, բավարար չափով միանշանակ էր, թե Հայաստանը ինչպիսի քաղաքական դիրք կընդունի, դա այս Ռուսաստանը չէ այսօրվա 2015 թվականի, որը համաշխարհային գլոբալ քաղաքականության մեջ իր սկզբունքներն է ուզում թելադրել, դա 1991 թվականի Ռուսաստանն է, և Հայաստանը, սա նրանց համար եմ ասում, ովքեր որ կարծում են, թե այս ամբողջ պատմությունը ռուսական քաղաքականության հետ է կապված։ Եվ 1991 թվականին Հայաստանը հիանալի հնարավորություն ուներ ունենալու գազ, նավթ շատ էժան գնով Իրանից, և նույնիսկ այսօր Ռուսաստանին որպես պետություն ձեռնտու է ռազմավարական առումով, որ Հայաստանը Իրանի հետ, դա տրամաբանությունն է ասում, ունենա Իրանի հետ ունենա տնտեսական սերտ համագործակցություն։ Իրանին ևս ձեռնտու է, որովհետև Հայաստանը մի դուր է իր տնտեսական խնդիրները լուծելու համար, քաղաքական տնտեսական խնդիրները, որովհետև Իրանը երկար ժամանակ էմբարգոյի մեջ էր, և ահա այնպես է ստացվում, որ մեր բիզնեսմեն հայրենակիցները Ռուսաստանում Իրանի հետ գործարքներ էին կատարում, որովհետև Իրանը միջոցներ ուներ, սակայն այն, ինչ իրեն անհրաժեշտ է, կարևորագույն, ուրեմն, ապրանքները, մետաղ և այլն, այսպես ասենք, քիմիական նյութեր, չուներ այդ ժամանակ 1991 թվականին։ Մեր հայրենակիցները, բիզնեսմենները այդպիսի գործարքներ անում էին հատկապես 2000-ից հետո։ Եվ ինչպես ստացվեց, որ Հայաստանը հանկարծ չհամագործակցեց Իրանի հետ, չառավ գազ Իրանից, որտեղ մի 2-3 տարի առաջ մենք խոսում էինք գազերի թանկմացման մասին Ռուսաստանի կողմից, այսպես են ասում։ Այսօր խոսում ենք Ռուսաստանի կողմից էլեկտրաէներգիայի թանկացման մասին, հաշվի առնելով, որ դրանք ռուսական պետությունը չեն, դրանք մասնավոր ձեռնարկություններ, և Ռուսաստան 1991 թվականից սկսված բաժանված է մասնավոր ձեռնարկությունների մեջ, և ամեն ինչ չէ, որ կառավարվում է իշխանության կողմից, դա ցույց է տալի այն իրադարձությունները, որոնք կատարվում են այսօր, յուկոս, այլ ձեռնարկություններ, դատական մեծ խնդիրներ, խոշորագույն, մինչև մեր հայրենակիցների, հայտնի բիզնեսմենների, այսպես ասած, դատական ինտրիգները։ Այսինքն, ինչ է նշանակում, նշանակում է, որ Ռուսաստանը ինքը արդեն 91 թվականին մասնատված է տարբեր մասնավոր ձեռնարկությունների միջև, որոնց փայատերերի մասին ծակումը, կապիտալի ծակումը, մենք տեղյակ չենք, կամ ում է գնացել դա։ Եվ ահա այսօր էլեկտրաէներգիայի թանկացումն է 2013 թվականին գազի թանկացման աղմուկներ,
Եվ ինչպես է պատահում, որ Հայաստանը հանկարծ Իրանից գազ չի գնում։ Արդյոք Ռուսաստանն է դա։ Ես ձեզ ասացի, որ Ռուսաստանի ձեռնտու է, որ Հայաստան համագործակցի Իրանի հետ, որովհետև Ռուսաստանը մի կարևոր գլխացավանքից պրծնում է։ Ռուսաստանի համար Հայաստանը մեծ շուկա չի, միայն ստրատեգիական տեղ է։ Իրանի համար նույնպես մեծ շուկա չի եւ միայն ստրատեգիական տեղ է, եւ Իրանը բազմաթիվ անգամ արդեն պատրաստակամություն հայտնել է Հայաստանին այժմ նավթով, այժմ գազով մատակարելու։ Եվ որպեսզի հասկանանք, թե ինչու, ինչ է, ինչ լռություն է տիրում, եւ Իրանի դիվանագետների կողմից եւ Հայաստանի կառավարության կողմից պետք է տեսնել, թե ինչպես է աշխատում Իրանի Իսլամական Հանրապետության տնտեսական որոշումների, ընդհանրապես Իսլամական Հանրապետության եւ միջազգային հարաբերություններում սկզբունքները եւ տնտեսական որոշումների սկզբունքները։ Նույնը մենք կնայենք նաեւ Ռուսաստանում ինչպես է կատարվում։ Այդտեղից մեզ պարզ կդառնա, թե ինչպես են որոշումները ընդունում Հայաստանում։ Իրանը լինելով Իսլամական Հանրապետությունում, հանրապետություն առաջնորդվում է Իսլամական Հանրապետության իսլամի սկզբունքներով։ Իսկ դա նշանակում է երկու հիմնական խնդիր. միջազգային հարաբերություններում կա իսլամական երկրների սկզբունք համագործակցության այլ երկրների հետ, եւ կա նաեւ իսլամական տնտեսական սկզբունքներ, իսլամական ֆինանսներ, որը տարբերվում են սկզբունքները այն նրանից, որը դուք տեսնում եք Եվրոպայում եւ աշխարհի շատ երկրներում։ Այստեղ ֆինանսները, վարկերը չեն տրվում, կրեդիտները տոկոսներով չեն տրվում, գոյություն չունի տոկոսով վարկ, չկա կրեդիտ, ֆինանսավորվում է առանց տոկոս, ֆինանսավորումը գնում է սկզբունքի, իհարկե շահույթ կա, բայց տոկոս չկա։ Ֆինանսական կապիտալը աշխատում է համատեղ ռիսկով, իսլամական ֆինանսները համատեղ ռիսկի մեջ են մտնում, եւ ոչ թե ռիսկը դնում են ամբողջությամբ ուն վարկ են տվել նրա վրա, ապա տոկոսներ պահանջում։ Դա նշանակում է, որ Հայաստանի հետ հարաբերություններում նաև Իսլամական պետությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը կարող է այդ սկզբունքով առաջնորդվել եւ նավթի եւ գազի առումով, հատկապես որ նրանից մեծ ծավալների խնդիր չեն ներկայացնում Հայաստանը։ Ապա պետք է նաև հասկանալ, որ Իսլամական Հանրապետությունը աշխատում է միջազգային հարաբերությունների սկզբունքով, որը ասում է, թե առաջնահերթ են իսլամական երկրները, ապա այն երկրները հարևան, որոնք նույնպիսի վերաբերմունք են ցույց տալիս, նույնպիսի սկզբունքներով են աշխատում իրենց հետ, ինչպիսին իրենք այդ երկրների հետ։ Հայաստանի նկատմամբ Իրանը լինելով բարեկամ երկիր եւ առաջին քայլը անելով իհարկե Թեհրանից առաջարկությունների ծրագրով էլ Իրանը մտել է Հայաստան։ Թե ինչու Հայաստանում չի վերցվել այդ առաջարկությունների ծրագիրը եւ բազմաթիվ անգամ ամեն տարի մինչեւ այսօր Իրանում որոշումները ընդունվում են այսպես. միայն այն սկզբունքով, որ ցանկացած տնտեսական պայմանագիր պետք է տեսնել միայն ու միայն կրոնական սկզբունքների ելնելով։ Իսկ կրոնական սկզբունքները դեմ են
կաշառքին, վզյատնիչստվը, վճարելուն, կաշառելուն։ Եվ բնականաբար ոչ մի Իրանի Իսլամական Հանրապետության ադմինիստրացիայի աշխատող գրխից ձեռք չի քաշել, հատկապես երբ Իրանի պատմությունը ցույց է տալիս, որ 1956 թվականին Մուսադեղի հեղափոխությունից հետո, Մուսադեղ կար մի հատ գեներալ Մուսադեղ, որը որ նացիոնալիզացրեց ամբողջությամբ նավթը և գազը, դուրս նետելով ամերիկյան գազամերկություններին և անգլիական Իրանից, ապա երկար ժամանակ նացիոնալիզացնելով, հենց դրա պատճառով է Իրանում այժմ նավթն ու գազը։ Դրան ավելացավ նաև 79 թվականի իսլամական հեղափոխությունը և ազգայնացած նավթի և գազի սկզբունքներին, ազգայնացման պրոցեսին միացավ նաև իսլամական սկզբունքները։ Եվ այսօր, երբ Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը գալիս է Հայաստան, ապա առաջարկությունը լինում է այսպես. Հակառակ Ռուսաստանի մասնավոր ձեռնարկությունների ներկայացուցիչներ, որտեղ Ռուսաստանում հակառակ պրոցեսն է գնացել, այստեղ ձեռնարկությունները մասնավորացվել են, ռազմավարական նշանակությունը ունեցավ նավթն ու գազը մասնավորեցրել են 91 թվականին։ Այդ այսօր ենք տեսնում, որ Պուտինյան Ռուսաստանը կռիվներ է տալիս ռուսական շահերի համար, և դեռևս չի հաղթել։ Եվ ահա մասնավոր ձեռնարկությունը մտել է Հայաստան և աշխատում է այդպես, սա մասնավոր ձեռնարկության շահերն են, մասնավոր։ Եվ նա մտնում է Հայաստան մասնավոր ձեռնարկությունները արևմուտքում, գիտեն, որ այնպիսի երկրներ, ինչպես օրինակ աֆրիկյան երկրներն են, Հայաստանի նման երկրներն են, խնդիրները կարելի է լուծել, գերշահույթը կարելի է ստանալ միայն այն դեպքում, երբ կարելի է կաշառել, վճարել, առնել պետական գործչին, որը ունի այն լիազորությունը վաճառելու, տալու պետական ձեռնարկությանը մասնավոր ձեռնարկության, արտասահմանյան ձեռնարկության։ Եվ ահա Հայաստանում բոլոր ձեռնարկությունները, առանց բացառության բոլոր ռազմավարական ձեռնարկությունները և էներգետիկ արտադրողները և ԿԱՊ-ը և հանքերը ամբողջությամբ գտնվում են արտասահմանյան տարբեր ազգություն ունեցող մասնավոր ձեռնարկությունների ձեռքում։ Եվ իհարկե նրանք պատահական չեն հայտնվել։ Սա բացատրում է այն հարցը, այն փաստը, որ Իրանի, թե ինչու Իրանի ներկայացուցիչը ներկայացուցչի առաջարկած ծրագիրը չի անցել Հայաստանում, որովհետև Իրանի ներկայացուցիչը չի վճարել, չի կաշառել, փող չի առաջարկել, տեղ չի առաջարկել, օգուտ չի առաջարկել Հայաստանի Հանրապետության, ասենք, նախարարին, նախագահին, վարչապետին կամ կենտրոնական բանկի նախագահին, օրինակ։ Իսկ ռուսական մասնավոր ձեռնարկությունները անպայման առաջարկել են, առաջարկել են լինել փայատեր, առաջարկել են օֆշորային դրախտ, առաջարկել են ֆինանսավորում տարբեր ձեռնարկությունների, տարբեր ճանապարհների համար, առաջարկությունները շատ են եղել։ Եվ 23 տարիների պատմության ընթացքում մենք տեսնում ենք, թե ինչպես են կամաց-կամաց հերթականությամբ բոլոր
կարևորագույն ձեռնարկությունը, այդպես անցնում դեպի մասնավորեցում։ Եվ տեսնում ենք նաև պատմությունը, որ ասենք ընթացքում, իսկ էներգետիկ կառույցը, գիտեք ինչ է Իրանից ներկայացնում միլիարդներ, նույնիսկ փոքր Հայաստանի Հանրապետության համար դա միլիարդները, այնպես ինչպես կապի կառույցը։ Եվ ահա, եթե պատմությունը տեսնում ենք, որ օրինակ կապի կառույցը 90-ականների սկզբին ծիծաղելի թվերով էր վաճառվել, եւ գնող ձեռնարկությունը Հայաստանին տերրորի էր ենթարկում կապի համար, մինչև նորից վերավաճառվեց մի այլ մասնավոր ձեռնարկության։ Իսկ էներգետիկ առումով շատ ավելի հետաքրքիր պատմություններ են եղել։ Օրինակ, երբ ազգային ժողովում փորձել են պարզել, թե ինչ են եղել դատախազությունում 1990-ական թվականներին էներգետիկ, ուրեմն արտադրությունը ուր է գնացել, հանկարծ սկսել են կրակել ազգային ժողովի պատգամավորների վրա։ Դրանք շատերը մոռացել են, բայց մենք հիշում ենք, որովհետև պատմությունը գրանցվում է մարդկանց մոտ, տրամաբանություն կա ամեն ինչի։ Եվ աուդիտ պետք չի անել, որպեսզի հասկանալ, թե ինչ է կատարվել Հայաստանի Հանրապետության այդ կառույցներում, եւ թե ինչու կարող է պատահի պատահակբար դատախազությունում, ազգային անվտանգությունում, այլ կառույցներում ինչ որ պաշտոնյաներ հանկարծամահ լինեին, սպանվեին կամ ինքնասպան լինեին։ Միայն ու միայն այնպիսի խոշորագույն կառույցների, այսպես ասած, ֆինանսական հանցագործությունների համար, որոնց մասին հիմա մենք խոսում ենք։ Եվ ահա այսօր այդ երիտասարդությունը, որ հավաքվել է Բաղրամյան 26-ից ոչ հեռու, եւ ինչ որ ես եմ ասում, չի բարձրաձայնում, սակայն շատ լավ հասկանում է, եւ հասկանում է, որ Հայաստանի էներգետիկայի նախարարները Հայաստանում շատ քիչ են փոխվել, նրանք համարյա նույնն են նախարարության պաշտոնյաները, ինչ 1991 թվականից հետո, մի քիչ շատ չնչին փոփոխություններով, 96, 7, 8, 2000, 2005, նրանք հասկանում են նաև, որ Հայաստանում իշխանությունն է չի փոխվել 91 թվականից, որովհետև իշխանության մեջ գտնվող մարդիկ այսօր իշխանության մեջ են, ինչ 96 թվականին են իշխանության մեջ գտնվում, այնպես էլ այսօր են իշխանության մեջ գտնվում։ Եվ տրամաբանական կապ կա այսօրվա եւ 91 թվականի մեջ, եւ էներգետիկական այս կրիզիսը, որ այսօր այդ իշխանությունը հանկարծ կանգնել է փաստի առաջ եւ տեսնում է, որ ինքը վաճառվելով ամեն ինչ իր ձեռքից կորցրել է, կառավարումը եւ ժողովրդի հանդեպ, եւ քանի որ տահաս է, չի հասկանում, որ էներգետիկական կառույցները մի միլիոն կամ 10 միլիոն չարժ են, դրանք միլիարդների գներում են, եւ նույնիսկ միլիարդներով դրանք չեն ծախում, երբ որ ֆրանսիական էներգետիկայի մասին հարցնում են խոշորագույն մասնագետներից մեկին, նա ասաց, սա պետք է ամենավերջին հիմարը լինել, որ էներգակիրները կամ էներգիա արտադրող ձեռնարկությունը վաճառել արտասահմանյան կամ պրիվատիզացնել արտասահմանյան ձեռնարկություններին։ Այս ձեռնարկությունները Եվրոպայի երկրներում, դրանք իրենց ներկայացնում, իհարկե դրանք ձեռնարկություններ են, բայց տեղական ձեռնարկություններ են, մասնավոր կարող են լինել, բայց տեղական ձեռնարկություններ են պետական կանտրոլի տակ, իհարկե մեծ մասը մասնավոր չէ, եւ գույություն
չունի համարի աշխարհում այդպիսի լուրջ երկիր, որը ամբողջովին տալիս է էներգակիրները էներգո փոխանցող ձեռնարկությունը իր հերթին, բայց էներգո արտադրողը ահա թե ինչու մենք հասկացանք, թե ինչու Իրանից, որ այսօր էլ կարող ենք Իրանից Էջան նավթ ստանալ, ջերմաէլեկտրակայան կառուցել, որտեվ մի կոպեկ այնտեղ նավթը, եւ այն դեպքում, երբ ատոմակայանը չաշխատի, նույնիսկ ջերմաէլեկտրակայանով ունենալ Էջան էլեկտրաէներգիա. Սակայն ինչպիսի լուծում, որովհետև ես երիտասարդներ, որ դուս են եկել փողոց, նրանք չեն պատկերացնում ինչպիսի հրեշի դեմ են դուս եկել. Ծովա հրեշ ա սա, և ուղղակի փողոց դուս գալով չես կարող հարց լուծել. Ժամանակավոր նեղություն ես պատճառում, և ապա պետք ա գտնել լուծում, թե ինչպես անել, որ ունենալ էներգետիկ անկախություն, և եթե արդեն կրվել են ձեր իշխանությունները, կրվել են ամբողջությամբ էներգետիկական կառույցները կազինոյում, ապա ունենալ այնպիսի հնարավորություն, որպիսի չենթարկվել այն, ում ձեռքում է, և ստացվում է այսպես, որ այսօրվա այդ առումով մեր բախտը բերել է ժամանակի առումով, այսօրվա տեխնիկական միջոցները թույլ են տալիս, և շատ պարզ ամեն ինչ ունենալ, և ամեն մարդ կարող է ունենալ սեփական էլեկտրոէներգիայի արտադրության կետ, առանց որևիցե առաջնային հումքի. Հայաստանն էլ արևին մոտիկ է, իսկ արևը, ինչպես գիտեք, արևի էլեկտրակայանները հիմա աշխարհում ավելի են կատելագործվում, ավելի շատանում են, Հայաստանում ավելի ճառագայթները բարձր են, և լույս որդում դուք տեսնում եք նաև առաջարկություն, կան մասնագետների խորհրդի կողմից մշակվող առաջարկություններ, կան մարդիկ, որոնք աշխատում են տարբեր առաջարկություն, մարդիկ, որոնք ինքնուրույն նաև Հայաստանում ինչ-որ արևային ինքնաշեն բաներ են կառուցում, և ստացվում է էլեկտրաէներգիայի արտադրություն, և Հայաստանը լինելով բացի Երևանից, Երևանի համար առանձին խոսենք, լինելով քիչ բնակեցված և գյուղացիական տարբեր համայնքներ ունեցող երկիր, կարող էր այդտենց են դատարկ կործված տեղերում, որտեղ որ չի ասնում էլեկտրաէներգիան, և մարդիկ, որովհետև թանկ էլեկտրաէներգիան չեն կարողանում ապրել այդ շրջաններում և գյուղերում, կարող էր արտադրել ինքնուրույն արևի միջոցով, և շատ էժան գնով, շատ էժան, որ ամեն մի մարդու հասանելի կարող է լինել այդ էլեկտրաէներգիան, և կախված չլինել ինչ-որ մասնավոր ձեռնարկությունից. Կային նաև տտեսական այլ մոդելներ, որ կարող են օգնել, որպեսզի դառնալ փոքր բազմամարդ կազմակերպություններ և ստեղծել էլեկտրաէներգիա, և հենց այդ էլեկտրաէներգիայի օգնության միջոցով փոքր արտադրություններ ունենալ, վաճառել ավելացած էներգիան, և այլն։ Եթե այս երիտասարդությունը, որ դուս է եկել Բաղրամյան 26, իսկ ես հավատում եմ նրանց հայրերի օգնությամբ դա միայն կարող է լինել, կարողանար ինքնուրույն
եւ գիտակների օգնությամբ, որովհետեւ գիտակները, գիտնականները դրանք իրանց սրտից, իրանց մտքից տալիս են եւ ավելի, սա եվրոպայի գիտնականները չեն, օգնում են։ Սա հայկական սոլիդարնոսցիա, որը աշխարհում չկա։ Միասին կարող են կառուցել ոչ միայն էներգետիկական, անկախ արտադրողականություն ունեցող երկիր, այլև օրինակ պրոտոտիպ երկիր, որը ցույց կտա, թե ինչպես է պետք պայքարել ցանկացած ծովահրեշի դեմ։ Իսկ ինչպես է վերջը ծովահրեշի, դա այլ թեմա է։ 20-21 տարեկան հազարադ երեխաներով ծովահրեշին հնարավոր չի սպանել։ Այդ հազարադ երեխաները կարող են չեզոքացնել իրենց ստեղծագործ հնարավորություններով։ Մենք էստեղ խոսացել ենք, որ միակ փրկարարողակը ցանկացած խնդրի կարող է լինել սփյուռքը։ Եվ հավատացեք, եթե սփյուռքը, որը այսօր էլ Հայաստանի այդ երեխաների հետ է, տեսնի, այդ տղաները ուզում են այդպիսի բան անեն, առաջին մեջք տվողը կլինի սփյուռքի հայ մարդը, հայ քաղաքացին։ Նրանք, ովքեր դժվարանում են վճարել էլեկտրաէներգիան, ուրեմն անջատում են, հատկապես շրջաններում, Երևանում մի քիչ դժվար է, Երևանում էլ հնարավորություն կա, որտեղ այնտեղ բարձրակ շենքեր են, բայց շրջաններում, ամեն ինչ սկսվում է շրջաններից, անջատում են իրենց էլեկտրաէներգիան, ասում են, մենք չենք ուզում ձեզ վճարենք, չենք ուզում էլեկտրաէներգիա, և ստեղծում են Սփյուռքի և Հայաստանի նրանց եղբայրների օգնությամբ իրենց սեփական էլեկտրաէներգիայի արտադրության արևի միջոցով։ Որը արժենում է կոպեկ, անվճար։ Ահա լուծումը։ Դուք մոռացեք, որ որևիցե մի օր կարողանալու եք այս ծովահրեշի դեմ, որը որ այսօր չի բարձրացնելու էլեկտրաէներգիայի գինը, երբ որ կուզենաք արտադրություն դնեք, այն վաղ կբարձրացնի։ Նա գնել է Հայաստանի Հանրապետության իշխանություններին, և բոլորի վրա կոմպրոմատ կա, և մի կողմից չէ, շատ կողմերից։ Իրանք իրանց վրա կոմպրոմատ ունեն իշխանությունները, իրանք ենպես են խրված իրանց գողացված փողերի, իրանց հանցագործությունների, որ չգիտեն ոնց դուրս գան, իրանց դեմ պայքարել նույնիսկ անիմաստ է, իրանք կործանված, այսպես ասենք, իրանք չէ, իրանց երեխաները, ուրեմն իրանք հեսա շուտով վերջանալու են, արդեն մարդը մի 60-ից անցել է, և ահա այս շարժումը ցույց է տալի, որ սերնափոխություն է գնում, նոր մտածելակերպ է գալիս 20 տարեկանների, որոնք չեն հասկանում այն 90 թվականներից սկսված հոգեբանությունը, 80-70 թվականներից պարազիտ մակաբույծների հոգեբանությունը, մակաբույծները, որոնք առաջ եկան սովետական միությունից, մակաբույծները, որոնք գրավեցին ամբողջ օրգանիզմը Հայաստանի Հանրապետության և շատ այլ հանրապետությունների, և հիմա նոր իմունային համակարգ է դուրս եկել, որը հնարավոր է և մակաբույծներին չեզոքացնի։ Այսքան է, սիրելի բարեկամներ,
ինչ վերաբերվում է կոռուպցիային, որի մասին ես անպայման հաջորդաբար մենք ուսումնասիրելու ենք, հատկապես Հայաստանում ինչպես է կատարվում կոռուպցիոն մեխանիզմը, եւ դուք կտեսնեք, որտե դրա մասին, այդ կոռուպցիայի մասին ինստիտուտներ կան, որ աշխատում են, եւ հատուկ Հայաստանի վրա չեն աշխատում։ Եվ դուք կտեսնեք, թե ինչքան չգիտեք Հայաստանի այն խոշոր հափշտակություններից, որոնք կատարվում են եւ կատարվել են Հայաստանի Հանրապետության ժողովրդի գրպանից։ Դուք կարծում եք, որ դուք գիտեք բյուջեից խոշոր հափշտակությունները, բայց չեք պատկերացնում մեխանիզմը, ծավալները եւ որտեղից դա կարող է լինել։ Ուտով այդ ինֆորմացիայից զրկված եք։ Ես իմ պարտն եմ համարում հաջորդ հաղորդումներում։ Մի քանի հաղորդում շարունակ խոսել դրանցից։ Շնորհակալություն եւ ցանկանում եմ, որ ամենն դեպս լավ դրամատությունով վերջացնենք եւ ցանկացած բան, երբ բացահայտվում է, չեզոքանում է անպայման, անկախ նրանից բացահայտման պահին է դա լինում, թե ավելի ուշ։ Շնորհակալություն, ցտեսություն, մինչև նոր հանդիպում։